Եթերում խորհրդարանական շաբաթն է, բարև ձեզ։ Կարճ այն մասին, թե ինչ է տեղի ունեցել անցնող շաբաթ ազգային ժողովում։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հրավերով պաշտոնական երկօրյա այցով Հայաստանում էր Վրաստանի խորհրդարանի նախագահի գլխավորած պատվիրակությունը։ Վերերկրում էին նաև Միացյալ Թագավորության խորհրդարանի Մեծ Բրիտանիա-Հայաստան բարեկամական խմբի անդամները, նրանք եղել են Սյունիքում։ Ապրիլի 7-ը մայրության, գեղեցկության և սիրո տոնն է, օրն ազգային տոնացույցում ամրագրվել է 1995 թվականին։ Պատգամավորները երկօրյա այցով եղել են Շիրակի մարզում։ Հայաստանի և Վրաստանի օրենսդիր մարմինների միջև համագործակցությունն առավել կընդլայնվի։ Այս և այլ հարցերի վերաբերյալ պայմանավորվածություններ են ձեռք բերել խորհրդարանների ղեկավարները։ Ապրիլի 5-ից 6-ը մեր երկրում էր Վրաստանի խորհրդարանական պատվիրակությունը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հրավերով երեքշաբթի առավոտյան պաշտոնական այցով Հայաստան է ժամանել Վրաստանի խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլին։ Վրաստանի խորհրդանի ղեկավարի այցը մեր երկիր սկսվել է ծիծեռնակաբերդի հուշահամալիրից, լռության րոպե և խոնարում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտում վրացի պատգամավորները ծանոթացել են Օսմանյան կայսրության ոչրագործությունները հավաստող փաստավավերագրերին։ Շալվա Պապուաշվիլին խորհրդարանի նախագահի պաշտոնում առաջին անգամ է Երևանում։ Վրացի պաշտոնակցին ազգային ժողովում դիմավորել է Ալեն Սիմոնյանը։ Նախ տեղի ունեցել խորհրդարանների ղեկավարների առանձնազրույցը, որից հետո հանդիպումն ընթացել է արդեն ընդլայնված կազմով։ Մեծ արգո պարոն Պապուաշվիլի, շնորհակալություն եմ հայտնում իմ հրավերն ընդունելու և այսպիսի ներկայացչական կազմով Հայաստան ժամանելու կապակցությամբ։ Փոխադարձ շնորհավորանքներ Հայաստանի և Վրաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի արդիվ։ Այս 30 տարին նշանավորվել են համագործակցության, ընկերության, բարեկամության և լավ հարաբերությունների վառ արտահայտմամբ։ Ալեն Սիմոնյանը փաստել է, երկու երկրների հարաբերությունների բարձր մակարդակը Հարավային Կովկասի անվտանգության կարևոր գործոններից է։ Ազգային ժողովի նախագահը նշել է, որ Հայաստանը շահագրգիր է Վրաստանի հետ բարիդրացիական հարաբերությունների հետագա զարգացմամբ, հավելելով, որ դիրքորոշումն արտահայտված է նաև կառավարության 2021-2026 թվականների ծրագրում։ Կողմերը կարևորել են բազմոլորտ հարաբերությունների խորացումն, ընդգծելով, որ երկրների միջև փոխվստահության, շարունակական երկխոսության և համագործակցության ամրապնդում կնպաստի տարածաշրջանային անվտանգությանն ու կայունությանը։ Առանձնացվել է միջխորհրդանական բարեկամական խմբերի առավել սերտ համագործակցությունը։ Հանդիպման առաջարկներ են հնչել խորհրդարանների համագործակցության այլ ձևաչափերի վերաբերյալ, որոնք առաջիկայում կփաստաթղթավորվեն։ Կարծում եմ կարելի է դիտարկել նաև խորհրդարանների մշտական հանձնաժողովների միջև համագործակցության ձևաչափի նախաձեռնումը, ինչպես նաև ակտիվացնել շփումներն աշխատակազմերի միջև։ Ալեն Սիմոնյանն անդրադարձել է տարածաշրջանային անվտանգության հարցերին և 44-օրյա պատերազմի հետևանքներին։ Հայ ռազմագերիների, ինչպես նաև հայկական պատմամշակութային արժեքների նկատմամբ գործողությունները մեր հարևան երկրի կողմից չեն կարող և չեն նպաստում խաղաղության և բարեդրացական հարաբերությունների հաստատմանը։ Արդից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել Վրաստանին, որը նաև ԱՄՆ-ի ջանքերով 2021 թվականի հունիսին Հայաստան վերադարձրեցին 15 ռազմագերիներ։ Խորհրդանի ղեկավարը հրատապ է համարել հումանիտար ճգնաժամի կանխման նպատակով միջազգային հանրության հստակ արձագանքը, ինչպես նաև միջազգային հումանիտար կառույցների անհապաղ և անխոչընդոտ ներգրավվածությունը Լեռնային Ղարաբաղում։ Նիստից հետո Վրաստանի խորհրդանի նախագահը գրառում է կատարել պատվո հյուրերի գրքում։ Մինչ խորհրդանից հեռանալը ի նշան հարատև բարեկամության Շալվա Պապուաշվիլին ազգային ժողովի Բաքում տնկել է խորհրդանշական եղևնի։ Երկօրյա պաշտոնական այցի շրջանակում Վրաստանի խորհրդանականներին ընդունել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը և հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Վրաստանի պատվիրակությանն ընդունել է նաև ամենայն հայոց կաթողիկոսը։ Այսն ընթացել է հագեցած օրակարգով ու նախանշել նոր որակի հարաբերությունների մակարդակ, փաստել է Շալվա Պապուաշվիլին։
Նախասեմ, որ Էջմիածնում եղել եմ փոքր տարիքում, այս վայրն ինձ համար յուրահատուկ է։ Հայաստանում զգացի եղբայրական ջերմ վերաբերմունք։ Ինձ հետ իմ երկիր տանում եմ այդ բոլոր զգացողությունները։ Այստեղ շատ ընկերներ ունեմ։ Հայաստանի և Վրաստանի խորհրդարանի միջև հաստատվել է նոր որակի ջերմ հարաբերություն, որը վստահ եմ լինելու է շարունակական։ Ազգային փոքրամասնությունների շարքում Վրաստանի խորհրդարանում ներկայացված է նաև հայ համայնքը։ Մենք հավասարազոր պաշտպանված ենք, ինչպես մյուս բոլոր ազգերը, ի տարբերություն աշխարհի շատ երկրների, այնտեղ մենք ունենք բազմաթիվ դպրոցներ, որ պետությունն է ֆինանսավորում։ Վրաստանում գործում է շուրջ 137 հայկական դպրոց։ Մինչ Հայաստանից մեկն է Շալվա Պապուաշվիլիի գլխավորած պատվիրակությունը եղել է նաև Մատենադարանում և Փարաջանովի անվան թանգարանում։ Մեծ Բրիտանիա Հայաստան բարեկամական խմբի անդամներ իրենց գործընկերներին կներկայացնեն տարածաշրջանում ստեղծված իրավիճակն ու այն ամեն ինչ տեսել և լսել են Սյունիքում։ Բրիտանացի պատգամավորներն այս շաբաթ այցելել էին Հայաստան։ 44-օրյա պատերազմից հետո Սյունիքի մարզում ստեղծված իրավիճակին հենց տեղում են ծանոթացել Միացյալ Թագավորությունից Հայաստան ժամանած պատվիրակության անդամները։ Պատերազմի ընթացքում ավելի քան 20,000 արցախցի ընտանիք տեղափոխվել է Սյունիք։ Տեղահանվածներից գրեթե 4,000-ն այս պահին էլ բնակվում է այստեղ։ Ներկայացրեցինք ընդհանուր ստեղծված իրավիճակը, թե Շուրնուխում, թե Խնածախ, Վաղատուր, Խոզնավար հատվածում և թե Կապանի հիմնականում 6 գյուղերում, ու ասացինք, չի կարող զինված մարդը կանգնել բնակավայրի մեջ կամ ուղակի կողքին և խոսենք խաղաղության մասին, պետք է անհապաղ միջազգային հանրությունով կոնկրետ դեպքերի արդյունքով իր դիրքորոշումը հստակ արտահայտի, որպեսզի մենք կարողանանք գնալ հենց այն խաղաղության, որի մասին որ խոսվում, բայց իրականում չիրականացվում ադրբեջանական իշխանությունների կողմից։ Շուշիից, Ասկերանից և Հադրութից տեղահանված 248 ընտանիք ապրում է տեղ համայնքում։ Մշակույթի տանը պատվիրակության անդամները հանդիպել են նրանց հետ։ Կարևոր է, որ մոտիկից ծանոթանան այդ խնդիրներին, և այս այցը հենց դրա նպատակը ուներ, որ շփվեն պատերազմից տուժած անձանց հետ, նրանց կողմից լսեն իրենց խնդիրների մասին և հասկանան ամբողջ արհավիրքը, որը 44-օրյա պատերազմը բերել է։ Մեծ Բրիտանիա Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Թիմ Լոութնը վստահեցնում է, այն ամենը, ինչ տեսան ու լսեցին Սյունիքում, ամբողջությամբ փոխանցելու են իրենց գործընկերներին։ Լսեցինք պատերազմի բողոք անցած այդ մարդկանց պատմությունները։ Շատ հետաքրքիր ու արժեքավոր են այդ տեղեկությունները։ Նրանց ուղերձները, նրանց ձայնը ցանկանում ենք տանել մեզ հետ խորհրդարան և ներկայացնել այն ամենը, ինչ տեղի է ունենում աշխարհի այս հատվածում։ Մեծ Բրիտանիայի և Հյուսային Իռլանդիայի Միացյալ Թագավորությունում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Վարուժան Ներսեսյանը համոզված է, բարեկամական խմբի այցը Հայաստան նոր խթան կհանդիսանա բազմակողմ հարթակներում համագործակցության ընդլայնման համար։ Հատկանշական է, որ խումբը ներկայացնում է բրիտանական խորհրդանի գրեթե բոլոր պատգամավորական ֆրակցիաները, թե ընդդիմությունը, թե կառավարության ներկայացուցիչները, թե շոտլանդական ազգայնական կուսակցությունը, հետևաբար այն բազմազան է և շատ նրանց համար այս այցը հետաքրքրական է։ 1991 թվականի առաջին պատերազմից սկսած ես ձեր կողքին եմ եղել։ Տեսել եմ ձեզ հետ այն ողբերգություններն ու սարսափելի իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել այս տարիների ընթացքում։ Միշտ հիացել եմ հայ ժողովրդով։ Դուք ամեն անգամ վերածնվում եք մոխիրների միջից։ Դուք միշտ կլինեք իմ սրտում ու աղոթքներում։ Արդեն Հայաստանի օրենսդիր մարմնում տեղի ունեցած հանդիպումների ընթացքում պատվիրակության անդամները հայ խորհրդարանականների հետ քննարկել են տարածաշրջանի կայունությանն ու անվտանգությանը վերաբերող հարցեր, ընդգծել երկկողմ շփումների ակտիվացման կարևորությունը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը շնորհակալություն է հայտնել Միացյալ Թագավորության խորհրդարանի Մեծ Բրիտանիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Թիմ Լոութնի գլխավորած պատվիրակությանը Հայաստանի և Արցախի համար դժվարի ժամանակաշրջանում Հայաստան այցելելու համար։ Նա ընդգծել է հետպատերազմյան ժամանակաշրջանում Թիմ Լոութնի և բարոնուհի Քերոլայն Քոքսի հայանպաստ գործունեությունը և մշտապես դեմքով դեպի Հայաստանն ու Արցախը լինելու փաստը։ Մենք բարձր ենք գնահատում վերջին 2 տարիների ընթացքում Միացյալ Թագավորության և Հայաստանի Հանրապետության բարեկամական խմբի անդամների դերակատարությունն, ինչպես հայ-բրիտանական կապերի ընդլայման և ամրապնդման հարցում, այնպես էլ Հայաստանի և Արցախի առջև ծառացած անվտանգության և մարդասիրական մարտահրավերները մշտապես ձեր ուշադրության կենտրոնում պահելու և այդ մասին պարբերաբար բարձրաձայնելու համար։
Հանդիպմանը մտքեր են փոխանակվել տարածաշրջանի կայունության եւ անվտանգային հարցերի շուրջ։ Գործընկերները փաստել են նաեւ վերջին տարիներին հայ-բրիտանական քաղաքական շփումների զգալի ակտիվացումը։ Խոսելով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի եւ ստեղծված իրավիճակի մասին, Թիմ Լոութենը ազգային ժողովի Հայաստան-Մեծ Բրիտանիա բարեկամական խմբի անդամների հետ հանդիպմանը նշել է, որ պետք է բանակցել հարցի կարգավորման շուրջ։ Անդրադարձ է կատարվել նաեւ մշակութային ժառանգության պահպանության խնդիրներին։ Կարևորվել է երկու երկրների միջև միջխորհրդանական կապերի հետագա ընդլայնումն ու ամրապնդումը։ Հայ-բրիտանական հարաբերություններում կա չիրացված ահռելի պոտենցիալ եւ որ մեր բարեկամական խմբի երկու կողմի ներկայացուցիչների կարևորագույն գործառույթներից մեկը պետք է լինի այս պոտենցիալը ի հայտ բերել եւ այն օգտագործել առավելագույնս։ Մենք կոնկրետ պայմանավորվածություններ ենք ձեռք բերել մեր բրիտանացի գործընկերների հետ հետագա քաղաքական երկխոսության համատեքստում կոնկրետ քայլերի իրագործման թե մեր գործընկերների կողմից եւ թե մեր։ Հյուրերն այցելել են նաև ծիծեռնակաբերդի հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ We should never forget the lessons. Մենք երբեք չպետք է մոռանանք պատմության դասերը։ Այսպիսի վայրերը մեզ հիշեցնում են, որ պետք է աչալուրջ լինենք մեր շուրջը կատարվող իրադարձությունների նկատմամբ։ Սա շատ յուրահատուկ վայր է։ Ես խորապես ցավում եմ, որ ձեր ժողովուրդը տարապում է, հատկապես Արցախում։ Մենք հարգում ենք ձեզ։ Ես միշտ շնորհակալություն եմ հայտնում ձեզ ազատության սահմանագիծը պահելու համար։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում շրջելուց հետո հյուրերը գրառում են կատարել պատվո հյուրերի հուշամատյանում։ ՀԱՊԿ նախագահության շրջանակում ազգային ժողովը հանդես է եկել խորհրդարանական վեհաժողովի 15-ամյակին նվիրված հոբելյանական նիստը հունիսին Երևանում անցկացնելու առաջարկով։ Այս մասին նշել է խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանը ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի պատասխանատու քարտուղար Սերգեյ Պոսպելովի հետ հանդիպմանը։ Քննարկման առանցքում եղել են նաև ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի կառուցվածքի ընդլայնման առնչվող հարցեր։ Հայաստանը բարձր է գնահատում բարեկամ Ֆրանսիայի շարունակական աջակցությունը մեր երկրին ու ժողովրդին, ասել է ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը մեր երկրում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ան Լույոյի հետ հանդիպմանը, հավելելով, որ Ֆրանսիան որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր մշտապես աջակցել է Արցախի հիմնահարցի խաղաղ կարգավորմանը։ Հակոբ Արշակյանն ընդգծել է երկու երկրների միջպետական քաղաքական հարաբերությունների բարձր մակարդակը։ Այս համատեքստում ազգային ժողովի փոխնախագահը հիշատակել է մարտի 9-ին Փարիզում կայացած Հայաստանի և Ֆրանսիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին նվիրված հավակնություններ Հայաստան-Ֆրանսիա համաժողովը։ Նրա խոսքով վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակության մասնակցությամբ այդ համաժողովի անցկացումը նորազդակ կհաղորդի երկկողմ համագործակցության զարգացմանն ու ընդլայնմանը։ Հայաստան-Ֆրանսիա բարեկամական խմբի անդամները մանրամասներ են ներկայացրել մեր երկրում իրականացվող ժողովրդավարական գործընթացների ու ներքաղաքական իրավիճակի մասին։ Տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր քննարկել են նաև ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանն ու Ֆրանսիայի դեսպանը։ Ռուբեն Ռուբինյանը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղում ադրբեջանական զինված ուժերի ներխուժման հետևանքով ստեղծված իրավիճակը։ Ըստ ազգային ժողովի փոխնախագահի ադրբեջանի քաղաքականությունը միտված է Արցախը հայաթափելուն։ Դեսպանը մտահոգիչ է համարել Արցախում առկա իրադրությունը։ Մտքեր են փոխանակվել նաև Հայաստանի և Թուրքիայի միջև երկխոսության գործընթացի վերաբերյալ։ Հայաստանը հետաքրքրված է Շվեյցարիայի հետ բոլոր բնագավառներում հարաբերությունների հետագա զարգացմամբ և համագործակցությամբ։ Այս մասին ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանն ասել է Հայաստանում Շվեյցարիայի համադաշնության դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար Շտեֆան Կլոյցլիի հետ հանդիպման ժամանակ։ Անդրադարձ է եղել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին, զրուցակիցները խոսել են երկու երկրների խորհրդարանների բարեկամական խմբերի արդյունավետ համագործակցության մասին, անհրաժեշտ համարել օրենսդիրների ակտիվ շփումներն ու փորձի փոխանակումը։ ԵԱՏՄ երկրների տնտեսությունը փոխկապակցված է եւ մենք չենք կարող չզգալ Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցների հետևանքները, նշել է տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արմեն Գևորքյանը Հայաստանում Ղազախստանի դեսպան Իմամբայևի հետ հանդիպմանը։
Քննարկվել են ԵԱՏՄ համագործակցության առնչվող հարցեր, խնդիրների լուծման համար կարևորվել են ջանքերի համատեղումը։ Անդրադարձ է կատարվել միջխորհրդարանական կապերին, տարածաշրջանային խնդիրներին և մարտահրավերներին վերաբերող հարցերի։ Արմեն Գևորքյանը դեսպանին է փոխանցել հայ հանրության անհանգստությունը կապված Ստամբուլյան հայտարարագրում տեղ գտած որոշ գնահատականների հետ, որոնք վերաբերում են հայ-ադրբեջանական չկարգավորված հարցերին։ Նա ընդգծել է նաև Հայաստան խմբակցության անհանգստությունը, նշելով, որ քանի դեռ հարցը լուծված չէ, կարևոր է ՀԱՊԿ անդամ գործընկերները պահպանեն առնվազն կառուցողական չեզոքություն։ Ըստ հայ առաքելական եկեղեցու տոնացույցի, ապրիլի 7-ը Սուրբ Աստվածածնի ավետման օրն է։ 1995 թվականից ապրիլի 7-ը ներառվել է Հայաստանի ազգային տոնացույցում և նշվում է որպես մայրության, գեղեցկության և սիրո տոն։ Փոքրիկ Ստեփանին է, ծնվել է ապրիլի 6-ին, 3 կիլոգրամ 150 գրամ քաշով։ Մայրիկի հետ առաջին անգամ հանդիպել է մայրության տոնին, պարգևելով նրան անասելի երջանկություն։ Աղվերը սկացում է, որ առաջին պալիկն է, դրիվ խառնենք ընտանյուկ։ Շատ սպասված պալիկայինքը մեր ընտանիքում, իհարկե աննկարագրելի զգացողություններ էր, 5 տարի առաջ է այդ նույն զգացողությունները զգացել, վերապրեցի նորից, բայց այս անգամ ավելի, չգիտեմ, երևի, որ արդեն գիտեմ մամալիները ինչա, որ երկրորդը բաբշե չեմ կարա նկարագրեմ։ Ում ինչ Մոնթեն, Դանիելը, Միքայելը, Լուանան, Ստեփանին ծանոթանում են իրենց մայրերի հետ, ծննդատան ընդունարանում հաճելի իրարանցումն ապահովում են հայրիկները, անհամբերությամբ սպասելով փոքրիկների հետ ծանոթության իրենց հերթին։ Չգիտեմ էլ ինչ ասեմ դաժե։ Չեմ կարա բացատրեմ։ Ապրիլի 7-ին հայ առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Մայրամ Աստվածածնի ավետման տոնը։ Հանրության շրջանում այն ավելի շատ ընդունված է ասել մայրության և գեղեցկության օր։ 1995-ից ապրիլի 7-ը ներառվել է ազգային տոնացույցում, դառնալով մայրերին մեր երախտիքը հայտնելու առիթներից մեկը։ Այն կանանց, ովքեր զարմանալի օրեն ամեն ինչ հասցնում են, երբեք չեն տրտնջում, հաճախ համատեղելով նաև աշխատանքն ընտանիքի հետ։ Ինքս լինելով մայր, մշտապես աշխատել եմ, կիսել եմ ընտանիքի հոգսը, փորձեց ցույց է տալիս, որ երբ որ աշխատում ես, շատ ավելի կազմակերպված ես եւ միշտ լուծումներ գտնում ես։ Իրականում բավականին բարդ է համատեղել ազգային ժողովի պատգամավորի աշխատանքը, ընտանիքը, երեխաների հոգսը, կենցաղը, բայց փորձում եք ինչ-որ ձև կոմպենսացնել։ Ցավով պետք է նշեմ, որ այս դեպքում իսկապես տուժում են ընտանիքները, իսկապես տուժում են երեխաները։ Տարիների ընթացքում աշխատող կանանց թիվն ավելացել է, այդ հարցում փոխվել է նաեւ տղամարդկանց մտածելակերպը։ Որոշակի մտածելակերպ ամեն դեպքում փոխվում է Հայաստանում և տղամարդիկ սկսում են որ պատասխանատվություն նաև գրել իրենք, օրինակ երեխաներին դասի տանելու հարցում շատ եմ տեսնում դպրոցներում, որ հայրիկներն են ինձ երեխաներին բերում, կանանց օգնում որոշ հարցերում։ Վերջին տասնամյակում Հայաստանում կին քաղաքական գործիչների, կին հասարակական գործիչների կամ պարզապես կին ակտիվիստների ավելի շատ կարելի է տեսնել, քան օրինակ 91 թվականից հետո էր կամ խորհրդային տարիների ընթացքում։ Պատգամավոր կանայք խոստովանում են, երբեմն շատ բարդ է լինում միաժամանակ համատեղել աշխատանքը, ընտանիքը, կենցաղը, սակայն կինը բնությունից օժտված տաղանդ ունի, կանացիության թիկունքում թաքնված է անսպառ ուժը։ Շիրակի մարզի համայնքների խնդիրներին տեղում ծանոթացել են տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի անդամները։ Երկօրյա այց իրականացման աջակցել է ՄԱԿ-ի Նոր Հայաստան ժամանակակից խորհրդարան զարգացման ծրագիրը։ Գյումրիում լուծման կարիք ունեցող հիմնական հարցը անօթևանությունն է։ Սպիտակի ավերիչ երկրաշարժից հետո դեռևս տնակներում ապրողներ կան, նրանց թիվը մոտ 2500 է։ Այդ եւ այլ հարցեր հանձնաժողովի անդամները քննարկել են Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանի հետ։ Տուն չունեցողների շատերն ինչ-ինչ պատճառներով չունեն երկրաշարժի հետևանքով անօթևանի կարգավիճակ։ Որոշ դեպքերում ընտանիքների համալրում է տեղի ունեցել, որոշներում սոցիալական պայմաններից ելնելով քաղաքացիները բնակարանները վաճառել եւ կրկին վերադարձել են ժամանակավոր կացարաններ։
պետությունը իր պարտավորությունները կոնկրետ կարգավիճակ ունեցողների նկատմամբ իրականացրել է, բայց Շիրակի մարզում ունենք մեծ թվով տնակային ավաններ, և այս խնդիրը շարունակում է մնալ, մոտ 2500-ի չափ տնակային տնտեսություններ ունենք, և սա լուրջ խնդիր է քաղաքի, հատկապես Գյումրու դիմագծի համար։ Նաև հնարավորություն ունենացանք քննարկելու գյուղատնտեսական տարվա մեկնարկին աշխատանքների ընդհանուր համակցումը։ Այնուհետև հանձնաժողովի անդամները հանդիպել են մարզի 1 տասնյակից ավելի ֆերմերների հետ, լսել նրանց ուզող հարցերը, տվել պարզաբանումներ։ Ֆերմերները հետաքրքրվել են նաև սեփական աշնորհված, սակայն չօգտագործվող հողակտորներով։ Կա այնպիսի մի գաղափար, որ հողակտորները խոշորացում են առաջկայում, որովհետև փոքր հողակտորների վրա բավականին դժվար է արդյունավետ գյուղատնտեսություն կազմակերպել։ Հիմա եթե մեկը կա, որ գտնվում է Ռուսաստանի դաշտում 30 տարի, ու այդ հողը չի մշակում, բայց ես այստեղ պատրաստ եմ այդ հողի վրա ներդրում անել, ու ստեղծել չգիտեմ արժեք։ Հայաստանի Հանրապետությունում բյուջեն վճարում է անհարկային։ Սեփականության իրավունքի հետ կապված խնդիր ունենք մենք։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը թույլ է տալի այն հողատարածք, որ 3 տարի չի օգտագործվում, հետ վերցվի համայնքի կողմից, բայց պրակտիկայում Հայաստանի Հանրապետության ոչ մի տեղ, ոչ մի կտոր հողակտոր չի վերցվել։ Սահմանադրական իրավունք է, բացի այդ, ստեղ մի հատ խնդիր կա. Ոչ մի համայնքապետ իր համայնքի բնակչի հողը հետ վերցնելու իրա մեջ բարոյական իրավունք իրան չի վերապահել, քանի որ համայնքապետն էլ ընտրությունից ընտրություն այդ գյուղացու ձայնը վերցնելու խնդիր է ունեցել։ Վահե Ղալումյանը հայտնել է, որ այժմ քննարկվում է չմշակվող հողակտորների գույքահարկի թանկացման հարցը։ Բավականին մեծ թվով ֆերմերներ եկան, ներկայացրեցին բավականին հարցեր, որոնցից շատերը համակարգային էր, որոնք մեր փորձագետների միջոցով կհամակարգենք և կփորձենք լուծումներ տալ։ Պատգամավորները հանդիպել են նաև Գյումրիի քաղաքապետ Վարդգես Սամսոնյանի և քաղաքապետարանի ներկայացուցիչների հետ։ Նրանք օրենսդիրների հետ կիսվել են իրենց խնդիրներով, անհրաժեշտ համարել անօթևան բնակիչների հարցի լուծումը, անդրադարձել թափառող կենդանիների ստերջացմանն ու այլ հարցերի։ Արդյունավետ քննարկում էր, ձևաչափը շատ լավ էր, մենք մեր հերթին էինք հարցեր տալիս, պատասխաններ ստանում և գրի արվեցին բավականին շատ հարցեր, որի արդյունքում մենք հետագայում կփորձենք ավելի մանրակրկիտ աշխատել և նաև իր արդյունավետությունը մեր տարածքային կառավարման ոլորտում մեծ դեր ունենա։ Այդ նամփոփել է հանձնաժողովի նախագահ Վահե Ղալումյանը։ Մենք նիստից հետո պլանավորել ենք համայնքապետարանում հանդիպում ունենալ տեղական ինքնակառավարման համակարգի մարմինների հետ, որպեսզի հասկանանք, թե խոշորացման գործընթացի հետ կապված և ընդհանուր համամասնական ընտրակարգի գործարկման հետ կապված խնդիրները։ Հանձնաժողովի անդամները հերթով այցելելու են Հանրապետության բոլոր մարզեր, ծանոթանալու խնդիրներին և փորձելու աջակցել դրանց լուծման նորենստրական մակարդակում։ Ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վեհաժողովի Եվրոպայի տարածաշրջանի պատվիրակությունների նախագահների համաժողովին մասնակցել է կառույցում ազգային ժողովի պատվիրակության ղեկավար Արման Եղոյանը։ Թեև քննարկումների կենտրոնում ռուս-ուկրաինական հակամարտություններ, հայկական պատվիրակության ղեկավարն ընդգծել է, որ Հայաստանն ու Արցախը նույնպես դիմակայում են անվտանգային և մարդասիրական ճգնաժամին։ Տարեկան մեկ անգամ գումարվող համաժողովի ընթացքում ելույթ է ունեցել Արման Եղոյանը։ Նա նշել է, որ 2020 թվականի սեպտեմբերին, երբ աշխարհը պայքարում էր COVID-19 համավարակի դեմ, Ադրբեջանն իր դաշնակիցների և վարձկան գրոհայինների օգնությամբ լայնածավալ հարձակում է սկսել Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ։ Միջազգային իրավունքի աղաղակող ոտնահարմամբ Ադրբեջանը թիրախավորել էր քաղաքացիական բնակչությանն ու ենթակառուցվածքները, ռմբակոծում էր քաղաքները, օգտագործելով ֆոսֆորային ռումբեր և դաժան հաշվեհարդար տեսնելով այն ծերերի նկատմամբ, որոնք չէին հասցրել լքել իրենց տները։ Խոսացի մեր խնդիրների մասին, հիշեցրեցի, որ մենք ենք ունեցել համանման խնդիրներ, ակնարկեցի, որ միգուցե եւ այս երկու կոնֆլիկտները իրար հետ կապված են որոշակի ձևով, ներկա էին 16 պատվիրակություններ եվրոպական տարածաշրջաններ միայն ներկա, ու բացի այդ մենք նաեւ այլ ձևաչափերում էլ հետո քննարկումները շարունակեցինք։ Արման Եղոյանն իր ելույթում անդրադարձել է Բաքվի բանտերում պահվող հայ ռազմագերիների հարցին, նշելով, որ Ադրբեջանը նրանց հրաժարվում է վերադարձնել։ Հայկական պատվիրակության ղեկավարը հարցրել է այդ դժվար օրերին հայ ժողովուրդը, որը հազարավոր տարիներ ապրել էր իր հայրենիքում, Լեռնային Ղարաբաղում, ինչու միջազգային հանրության կողմից չստացավ նույն աջակցությունը։ Մայիսին սպասվում է քաղաքական հանձնաժողովի նիստը, այնտեղ արդեն նման հարցերը ավելի հանգամանալի են քննարկվում, բացառված չի լինի նաև
բանաձևեր ընդունվեն այդ ձևաչափում։ Էլեկտրոնային ծանուցման համակարգին առնչվող քննարկումները սկսվել են դեռ 2018 թվականին, սակայն երկրում ստեղծված իրավիճակով պայմանավորված դրանք հետաձգվել են։ Նման համակարգ ունենալու վերաբերյալ քննարկում է նախաձեռնել պատգամավոր Արմեն Խաչատրյանը, մասնակցել են ներկայացուցիչներ գործադիրից, դատական համակարգից ու ոստիկանությունից։ Это я, почтальон Печкин, принёс заметку про вашего мальчика. Էլեկտրոնային ծանուցման համակարգ ունենալը 21-րդ դարում անհրաժեշտություն է։ Այսօր պետությունը վարչական դատական ակտերի թղթային ծանուցման համար վճարում է 1 ծրարի դիմաց գրեթե 1 դոլար, սակայն բազմաթիվ են դեպքերը, երբ թղթային նամակը քաղաքացուն չի հասնում, քաղաքացին պատշաճ չի ծանուցվում եւ դրանից առաջանում են բացասական իրավական հետևանքներ։ Վերջին համապետական ընտրություններին միայն պետությունը թղթային ծանուցման համար տրամադրել է 700 միլիոն դրամ։ Էլեկտրոնային ծանուցման ներդրումով ինչպիսի գումար կխնայվի միայն, ասենք, այս մեկ միջոցառումից համապետական ընտրություններից, եւ շատ ավելի ճիշտ տարբերակ կլիներ, որ պետությունը ընդունելով այս ռեֆորմը, գնալով այս ռեֆորմին, կսահմաներ, որ ծանուցումը կատարվում է էլեկտրոնային անվճար եղանակով, եւ ով չի ցանկանում, այսպես ասած, էլեկտրոնային ծանուցմամբ ծանուցվել իր պարտավորությունների կամ որոշակի իրավունքների վերաբերյալ, ապա կարող է իր իր կողմից վճարումով ստանալ նաև թղթային տարբերակը։ Կառավարությունում գործընթացը մեկնարկել է, քննարկվում են էլեկտրոնային ծանուցման տարբերակները։ Հայտնել է էլեկտրոնային կառավարման ենթակառուցվածքների գրասենյակի տնօրեն Լեոնիդ Ավետիսյանը, ապա հավելել. Մենք կարող ենք ասել, որ ունենք այսօր eCitizen M համակարգ, որը ստեղծված է պաշտոնական էլեկտրոնային փոստի համար, ցանկացած քաղաքացի կարող է մուտք գործել, պարտադիր չի ունենալ անիրականացման կարգ կամ ալտերնատիվ լոգինի եւ մուտք գործելու տարբերակներ, քաղաքացիները կարող են նույնիսկ լիազորել ինչ-որ մեկին, որ իրենց փոխարեն ստուգի այդ փոստը, այդ IT լուծման մասին է խոսքը, եւ ամենակարևորը, մեջը ֆիքսված է մի մեխանիզմ, որը ապացուցում է, որ ծանոցումը ասելա տեղ։ Հարթակն այս պահին որոշակի սահմանափակումների պատճառով չի կիրառվում։ Բացի այդ, քաղաքացիներից քչերին է հայտնի, որ նույնականացման քարտը ստանալիս պետության կողմից տրամադրվում է էլեկտրոնային փոստ։ Էլեկտրոնային փոստ կարելի է տրամադրել բոլոր այն անձանց, ովքեր ունեն անձնագիր, հանրային ծառայության համարանիշ, եւ պետությունը կարող է փոխհարաբերվել քաղաքացու եւ իրավաբանական անձանց հետ միայն էլեկտրոնային տարբերակով։ Ինչ կունենանք այս դեպքում, կունենանք հետեւյալը, որ պետությունը կխնայի տալեկան 3 միլիոն դոլարից ավել գումար, առնվազն 3 միլիոն դոլար, քաղաքացիների 99%-ը, եթե չասեմ 99.9%-ը պատշաճ կծանուցվի։ Արմեն Խաչատրյանն ընդգծել է, որ էլեկտրոնային ծանուցման համակարգ ունենալու համար որևէ խոչընդոտ չկա։ Ծրագրատեխնիկական լուծումներով հնարավոր է հասնել դրան։ Կառավարությունում ստեղծված է աշխատանքային խումբ, ինչը նշանակում է, որ ծանուցումների էլեկտրոնային տարբերակը սարերի հետևում չէ։ Հանրային սննդի օբյեկտներում ծխախոտային արտադրատեսակների եւ դրանց փոխարինիչների օգտագործման սահմանափակումներին վերաբերող հարցերին անդրադարձ է կատարվել տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի կազմակերպած աշխատանքային քննարկմանը։ Մարտի 15-ից ուժի մեջ են մտել հակածխախոտային օրենքի այն դրույթները, որոնցով սահմանափակվում է հանրային սննդի օբյեկտներում ծխախոտի եւ դրա փոխարինիչների օգտագործումը։ Օրենքի ընդունումից հետո տնտեսվարողները բարձրաձայնում են մի շարք խնդիրներ, հանրային սննդի բազմաթիվ օբյեկտներ տնտեսական վնասներ են կրում եւ կանգնած են փակվելու վտանգի առջեւ։ Տնտեսվարողների մեծամասնությունը, անկախ իրենց կամքից, հայտնվում է օրենքի խախտողի դերում։ Հույս ունենք, որ այսօր մենք կհավաքագրենք այդ խնդիրները եւ կառավարության հետ մեկտեղ, Էկոնոմիկայի նախարարության, Ֆինանսների նախարարության, ինչու՞ չէ, նաեւ Առողջապահության նախարարության հետ կփորձենք գտնել ոսկե միջինը։ Կարելի է ունենալ ավելի խիստ օրենք, քան մենք բերել ենք, բայց ավելի մտածված ու ավելի քիչ վնաս տվող։ Ի վերջո չմոռանանք, ծխախոտը ունի ակցիզ, իսկ ակցիզային հարկ կան ուղակի սպառողական հարկ։ Ամենտեղ կարելի է տուրքեր սահմանել, հարկեր սահմանել, բայց տալ հնարավորություն, որպեսզի մարդիկ թեկուզ վճարեն մյուսների առողջության համար հետո գումարը ծախսեն, բայց ունենան այդ գնալու վայրը։ Ըստ Բաբկեն Պիպոյանի, ծխելու դեմ պայքարն աշխարի կարևորագույն ռեֆորմներից է, եւ միասնականությունն այս հարցում անհրաժեշտ է։ Փոփոխությունն այս պահին կարող է ավելի բացասական ազդեցություն ունենալ, նման կարծիք է հայտնել Էկոնոմիկայի նախարարի տեղակալը։ Մենք պետք է եւ օտար երկրներ ներդողներին եւ տեղացի ներդողներին տալ կանխատեսելիության հնարավորություն։
Գործարարները կարևորում են պետական մարմինների հետ համագործակցությունը, օրենքում որոշ շտկումների իրականացումը։ Շտկումները վերաբերում են բացօթյա սրճարաններում, բացօթյա տարածքներում ծխելը, ուրեմն թույլատրելուն, այստեղ կարգավորումների մասով կարելի է գտնել տարբերակներ, որպեսզի բնական է հանրային առողջությանը նույնպես այդ վնասը չհասցվի այդ դեպքում, եւ նաեւ որոշակի տարանջատել մասնագիտացված սրահների ուրեմն խնդիրը։ Տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահի խոսքով խնդիրը հրատապ է։ Քանի որ հիմա սեզոնային է այդ բացօթյա կաֆեները, որտեղ մարդիկ արդեն չեն կարողանում ծխել, իրանք չեն գալիս, չեն նստում։ Եվ այդտեղ տնտեսվարողը կրում է շատ մեծ վնասներ։ Մյուս հարցն է, ոչ այդքան տնտեսական, բայց ոչ պակաս։ Դա մասնագիտացած վարետն է, այսինքն սիգարի հետ մասնագիտացված եւ կալյանիները, որտեղ գնում են մենակ այն մարդիկ, ով որ ծխում են։ Այդ մարդկանց եթե արգելում եք այդտեղ մասնագիտացած վայրում, ինքը այլ մեկ այլ տեղ է ծխելու։ Եվ այնտեղ այդ վնաս, չվնասի հարցը գնում է եւ երրորդական պլան եւ մնում է զուտ տնտեսական գործոնը։ Վերոնշյալ խնդիրներին արդեն անդրադարձ է եղել քաղաքացիական պայմանագիր խմբակցության տնտեսական բլոկի падգամավորների նախաձեռնած աշխատանքային քննարկման ընթացքում։ Մեզ դիմել էին, օրինակ, նարգիլե ակումբների սեփականատերերը կամ փաբերի աշխատեսնողները, ու խնդրում էին որոշ մեղմացումներ կատարել։ Իրենք առաջարկում են թեկուզ սահմանել բարձր պետական տուրք և լիցենզավորել իրենց գործունեությունը, հստակ չափորոշիչներ դնել և թույլ տալ իրենք աշխատեն։ Պապ Կենթունյանը հավաստիացրել է, որ հնչած առաջարկները քննարկվում են, առաջիկայում կներկայացվեն արդյունքները։ Օրենքի ընդունումից հետո առաջացած խնդիրները քննարկելու նպատակով տնտեսվարողներն առաջարկել են հանձնաժողովում ձևավորել աշխատանքային խումբ։ Տարբեր հարցերի վերաբերյալ տեսակետներ են ներկայացրել Խորհրդարանի Հայաստան և Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունների ներկայացուցիչները։ Սիրելի հայրենակիցներ, ապրիլի 5-ին Երևանի սրտում տեղի ունեցավ բազմամարդ հանրահավաք, որի կազմակերպիչները եւ մասնակիցները մի կողմ թողնելով իրենց քաղաքական եւ մնացած բոլոր տարաձայնությունները ընդունեցին հայտարարություն, որում ամրագրված են հայկական կողմի կարմիր գծերը։ Ըստ ընդունված հայտարարության, պետք է բացառել Արցախի որևէ կարգավիճակի ամրագրումը Ադրբեջանի կազմում։ Հայաստանի Հանրապետությունը պետք է շարունակի մնալ Արցախի ինքնորոշման իրավունքի եւ անվտանգության հիմնական երաշխավորողը։ Պետք է բացառել Արցախի անկլավային կարգավիճակի ամրագրումը։ Ըստ այդմ պետք է հուսալից համակային կապ ապահովել մայր հայրենիքի հետ։ Պետք է ջանքեր գործադրել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների ձևաչափով վերականգնելու բանակցությունները։ Պետք է բացառել ուժի կիրառման կամ ուժի կիրառման սպառնալիքով որևէ պայմանագրի ստորագրումը։ Պետք է բացառել Հայաստանի սուվերեն տարածքի զիջման դիմաց որևէ միջանցքի տրամադրումը թուրք-ադրբեջանական տանդեմին։ Հայաստան-Թուրքիա բանակցություններում պետք է բացառել որևէ գործընթաց, որը կարող է հանգեցնել հայ ժողովրդի հայրենազրկման և ցեղասպանության փաստի ժխտմանը։ Սիրելի հայրենակիցներ, սրանք այն կարմիր գծերն են, որոնք հայ ժողովուրդը ձևակերպել է իր հազարամյա պատմության ընթացքում և ամրագրել է իր զավակների թափած արյան գնով։ Այս կարմիր գծերի չեղողները ոչ միայն չեն կարող ներկայացնել մեզ որևէ միջազգային հարթակում, այլ Եվրոպայի առաջ պետք է հեռացվեն իշխանություններից։ Նրանց իշխանություններից հեռացնելը և երբեք այլևս իշխանական աթոռներին մոտ չթողնելը մեր բոլորի սպարտականությունն է։ Շնորհակալություն։ Սիրելի քաղաքացիներ, անցնող շաբաթ կայացավ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցը Բրյուսել, որտեղ վերջինս երկկողմ հանդիպում ունեցավ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Հանդիպման արդյունքներով որոշվեց, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները պիտի սկսեն խաղաղության պայմանագրի նախապատրաստական աշխատանքները։ Խաղաղության պայմանագիրը պիտի հենված լինի Հայաստանի և Ադրբեջանի կողմից ներկայացված առաջարկների և հարցերի իմի բերված ելակետերի վրա։ Պետք է նշել, որ Հայաստանի դիրքորոշումը ու Հայաստանի բարձրացած առաջարկները վերաբերվում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության երաշխիքներին, նրանց իրավունքների և ազատությունների պաշտպանվածության և Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ճշգրտման մասին հարցերին։ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է կարևորել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներգրավվածությունը այս պրոցեսում։ Մյուս որոշումը, միջև ապրիլ ամսվա վերջ Հայաստան-Ադրբեջան սահմանների դելիմիտացիայի հարցերով երկկողմ հանձնաժողովի ձևավորման մասին էր։ Հանձնաժողովը պիտի ունենա կրկնակի մանդատ, այն է՝ բուն սահմանագծման աշխատանքների և սահմանի ողջ երկայնքով կայունության և անվտանգության ապահովման։
Թե վարչապետ Փաշինյանը Բրյուսելայցի ընթացքում, թե քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները բոլոր միջպետական այցերի եւ հանդիպումների ժամանակ մշտապես կարևորում եւ շեշտում են գերեվարված անձանց շուտափույթ վերադարձի անհրաժեշտությունը։ Հատկանշական է, որ հայրենիքի համար այս ոչռորոշ ժամանակաշրջանում ընդդիմությունը զբաղված է հանրության ուշադրությունը սին պոպուլիստական դատարկ ճառերով զբաղեցնելու գործով։ Իսկ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ խմբակցությունը շարունակելու են առաջ մղել խաղաղության օրակարգը։ Մենք իհարկե հասկանում ենք, որ սա միայն մեզնից չէ, որ կախված է, միայն Հայաստանից չէ, որ կախված է։ Բայց մեզնից հնարավոր ամեն բան մենք շարունակելու ենք անել դիվանագիտական բոլոր հնարավոր հարթակներով, որպեսզի խաղաղության դարաշրջանը հնարավորինս շուտ բացվի Հայաստանի եւ տարածաշրջանի համար։ Շնորհակալություն։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, տեսություն։